Մինչ Միացյալ Նահանգների Սենատը պատրաստվում է քննարկել Դոնալդ Թրամփի պաշտոնանկությունը, ինքը նախագահը գնացել է Դավոս աշխարհի ապագայի մասին խոսելու։ Thank you very much, everybody. Դավոսի տնտեսական ֆորումի 50-րդ հոբելյանական տարին է։ Արդեն կես դար աշխարհի առաջնորդները գնում են շվեյցարական լեռներ բիզնես կապեր գտնելու, աշխարհն ավելի հարուստ դարձնելու համար։ Change doesn't come by itself. Փոփոխություններն իրենք իրենց չեն գալու, մենք որպես խոշոր գործարարներ պատասխանատու ենք այդ փոփոխությունները բերելու համար։ Այստեղ բիզնեսի կառավարությունների ղեկավարներ են, գիտնականներ, մշակութային գործիչներ։ Մենք ոչ թե կարող ենք ստեղծել ավելի լավ աշխարհ, այլ մենք պարտավոր ենք ստեղծել այն։ Դեռ անցած տարի ֆորումի հիմնադիր Կլաուս Շվաբը Դավոս էր հրավիրել նաև Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանին։ Այս տարի հավաքի գլխավոր թեմաներից մեկը կլիմայական փոփոխություններն են։ Ավստրալիայի հրդեհները պետք է որ հուշեն միլիարդատերերին մտածել մեզ շրջապատող աշխարհի մասին, իսկ ում ելույթը կարող է նրանց ավելի ոգևորել, եթե ոչ 17-ամյա ակտիվիստ Գրետա Թունբերգինը, իսկ աղջնակը պարզվում է բոլորովին էլ գոհ չէ արվող աշխատանքից։ The climate and environment is Մենք բոլորս պայքարում ենք շրջակա միջավայրի եւ կլիմայի համար, բայց մեծ հաշվով տեսնում ենք, որ ոչինչ չի արվել։ Դոնալդ Թրամփը, որը բնապահպանների աչքի փուշն է դարձել հատկապես Փարիզի կլիմայական համաձայնագրից դուրս գալուց հետո, եկել է հավատացնելու, ինքն էլ մաքուր ջրի օդի կարիք ունի։ We're committed to conserving the Մենք պարտավոր ենք պահպանել Աստծո ստեղծածը։ Այսօր ես եկել եմ հայտարարելու, որ Միացյալ Նահանգները միանում է 1 տրիլիոն ծառ նախաձեռնությանը։ Վատատեսության ժամանակը չէ, հիմա լավատեսության ժամանակն է։ Թրամփի դրական լիցքերը ցավոք չփոխանցվեցին փոքրիկ ակտիվիստին։ Նա բոյկոտեց գերտերության ղեկավարի ելույթն ու դուրս եկավ դահլիճից։ Բնության մասին մտածողները գուցե դեռ հանդիպեն։ Դավոսի 50-րդ ֆորումը կշարունակվի ևս 3 օր։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։